Հովանես Սարկավագ Խրատ ուղված եկեղեցուն զինվորագրվածներին Օր որթու եւ Սուրբ Փոկո ճշմարիտ հավատը ընդունելուց հետո պետք է ճանալ ու սանել նաեւ վարկը քանի որ շատ տկար եւ զուրկ լինի քրիստոնեության ուսմը եթե թեթեվությամբ եւ զุลութիամբ ստացվի այն ինչ գերաշխարիք է աստվածային եւ վեր ամեն բանից այդ պատճառով էլ Տեր հրամայից հրաժարվել այն ամենից, ինչը խაფանում է այդ կյանքից, վերցնել միայն սեփական խաչը եւ գնալ իր հետեւից։ Դրանից հետո իրենց ձերքը ավետարանի Ոսման մաճի վրա դրածները թողելevs հետ չնայեն եւ չլսեն իրենց հետ բախողներին։ Ամբողջ մտքով թող առաջ դիմեն եւ մարմնով ընթանան այնպես, ինչպես վայելը այն կոչմանը, որին կոչվեցին։ Եվ թող յուրաքանչյուր ոգ մնա նրա մեջ, ինչիոր կոչվեց, առանց ընդwidehatելու իր ընդածքը, ինչպես գրում է Արաքյալը Եփեսացիների թղթում։ Բոլոր կողմերից ողևոր զենքերով զգեստավորվելով ամրանալ Արթարությունը իբրև զրահ ունենալ, կատարյալ եւ ճշմարիտ հավատը իբրև վահան, իշխանական սաղավարտը իբրև խույս, որ մեր մեջ է։ Ինչ տվում է հոգուս սերը սերն է, որով կտրվում են ճարի բոլոր արմատները եւ նույն ինքը ճարը։ Քանի որ եթե Աստված սեր է, բանսերքուն կոչնչանա իրատելությամբ։ Գոդին ցույց է տալիս ճշմարտությունը, որը ցանկականը խեղդողն է։ Պետք է սովորել նաև բախմանել զգայարանները։ Թող քո աչքերը նայեն ուղիղ եւ քո թարթիչները արդարությամբ շարժվեն։ Եվ թող քեզ չհախտի կնոջ գեղեցկությամբ ցանկությունը, թող չբռնվեն քո աչքերը նրանով՝ մի հրաբուրվի նրա թարթիչներով։ Տերը նույնպես պատվիրում է թե ամեն մարդ, որ նայում է կնոջը նրան ցանկանալու համար արդեն շնացած նրա հետ իր սրտում։ Սրավակայությունները բազում են սուրբներքում։ Այսպիսով պետք է դասទី ակել լսելիկը չանսալ չելասելներանս ովքեր անորինություններ են barbarum բար մանավանդ դրանք փակել եւ խցել չարախոցությունների չա բամբասանքի հայհոյության դատարկ խոսակցությունների կտակների քսության եւ սրանց նման այլ բաների դեմ եւ եթե այսպիսի բաներ լսելն իսկ անարժան է եւ վնասակար որքան ավելի այդպիսի բաներ խոսեն Լսիր Խիստ օկտակար այս խրատը որն ասում է Քո べるանին դուրուփականք դիր իսկ Դավիթն ասում է Պահապան դիս տես իմ べるանին եւ ամուր դուր իմ շրթներին որ սիրտս չհակվի չրոցյան խոսքերին միշտ բարին խոսեցեք Իսկ այն ինչ անօգուտ է եւ հրաժարելի երբեք որովհետեւ բարի մարդը Իր սրտի Գանձերից է բարին բխեցնում, իսկ Չարմարթը իր սրտի Չար Գանձրանից հանում է ճարիկներ։ Հակոբոս Արաքենն ասում է. եթե մեկը խոսքով չի megenչում, նա կատարյալ մարթ է, ընդ որա 20 ծահարելու իր ամբողջ մարմինը։ Բայց լեզվով մեղք չգործելը անհնարին կդառնա, եթե չզգուշանանք շատախոսությունից։ Ինչպես արակն է ասում, եթե ձերծ չմնաս շատախոսությունից, մեղքերից չես խոսափի։ Եվ մի կարծեք, թե խոսքով մեղանջելը թեթևագույն ու փոքր մեղք է։ Լսեցեք ճշմարտության անսուտ վճիռը։ Քո խոսքերով պիտի արդարանաս, եւ քո խոսքերով պիտի դատապարտվես որքան են քանիսն են լեզվի պատճառով բարդությունները որոնք թվելը դյուրին չէ վերևի 1-ի համար ստուցյոնն ու համապատասխանում դատարկ խոսությունն ու խեղկատակությունը չարախոսություն հայհոյություն մենգություն շոգորտություն գրիվ աղաղակ դժնամանք մեծախոսություն Այս բոլորը իրենց նմանների հետ միասին ունեն իրենց զանազան տեսակներն ու մասերը, նաև մասերի մասերը։ Այսպես անխراط بەرանը ծարայում են նաև որ կրամոլության եւ անկարգ ծաղրանքի։ Իսկ շոշափելիքների վնասակառությունը, որով թูลանում են մարտիկ, բամբասվում աշխարի կողմից եւ ոչ միայն իրենց ցանկությունները կատարելով, այլ անգամ դույսն ինչ ցանկությունից հրաពրվելով։ Այսպես նաև գողությունը, զրկելը, ժལ་աթությունը պիտի դատապարտվեն։ Պիտի դատապարտվեն, ինչպես ճարիք գործելը, այնպես էլ բարիկ չգործելը, турք չտանը եւ ողորմություն չանելը։ Ամեն շամ մաքրապես ճաղոթելը վշտացածներին չմխիթարելը։ Այս ամենը պիտի դատապարտվեն։ Երբեմն նաև հոտոտելիքով ենք մեղանչում, թունանում ենք անուշ թվացող խոտերից։ Մյուս կենթանի էակներից գայրանները գազմվել են միայն կենսական անհրաժեշտության համար, իսկ մարդուն սրան այդ միասին նաև լավ եւ բարի պետքերի համար, եւ ոչ միայն, որเปզի նրանցով չմեղան չենք, այլ որเปզի դրանք իբրև բարու գործիք ունենան, եւ յորական ճուրս գայրանով գեղեցկապես շարժվենք։ Որովհետև աստուն հաջելի լինելու եւ մեր հոգիների փրկության համար բավական չէ միայն ճարիցերանանը, այլ նաեւ բարիկ գործենը, որոնց գործարան զգայությունները, ուղիղ եւ արագինի մթկերով են կառկավորվում, որเปզի դրանցով նաեւ մարդը բար վոգ կենցաղավարի։ Իսկ այժմ խոսենք աչքերի արագինության մասին։ Նախ պետք է աստծո գործերին իմաստությամբ նայել, սրտով ու բերանով ամեն բանի արարչին օրհնել եւ ճշմարտությամբ գոհանալ նրա ամեն բան գերեցիկ կերպով կարգավորելու համար եւ առավել իմաստա-սիրել նրանց մասին։ Երկրորդ Աստվածային գիտությամբ եւ ջերմ սիրով բոլոր մարդկանց՝ մարავանդ կարիքավորներին եւ վշտացողներին նայել եւ վշտակից լինել նրանց, չեմտեսել բանդում գտնվողներին ու հիվանդներին։ Երորդ՝ մեղքերով ներքածը արդացուկով լվանալ, ինչպես Դավիթը, Մանասեն եւ Մեծ Պետրոսը կամ Անկինը, ում շատ մեղքերը ներվեցին։ Այս ամենի հետ միասին նայել՝ բաղադել մեղքերի թողությունը։ Կանի ոս ով կարող է բartzանալ թե Սուրբ Սիրտ ունի կամ ով կարող ասել թե մաքուր է մեղքերից։ 4 Անհագորեն եւ առանց ձանձրանալու Սուրբ Գիրքը ընդերցել, խոկալ այդ մասին, սովորեցնել եւ կրթել նաեւ ականջները, սիրելու եւ ունտնրելու Աստվածային պատվիրանները, աղքատներին եւ զրկվածներին եւ բոլոր նրանց, ովքեր կարիքի մեջ են։ Անդրաժե՛շտ պետք է իհետ միասին նաև այդ մատուցել նրանց լսելիքին։ Բերանի մասին ասենք, որ այն պետք է գոհանա ամեն բանի համար, անդաթար պետք է աղոթի, սաղմոսի ընթերցի, շահավորը խոսի, լրի անօկտակար բաներ լսելis, ճանաչին խոսելու եւ լրութիան ժամանակը, բոլորին քաղցրությամբ պատասխանի, եթե այդ հնարավոր է պետք է مخիտարի վշտացածներին, քաջալերի լքվածներին, հորդորի անհամբերներին, սոցիալիտեգետներին իմաստունների խոսքով խրատի։ Իսկ ձзерքերի համար ի՞նչն է ավելի բարեզարթություն, քան դրանք կարոտյալներին եւ աղքատներին լիքը թուրքերով մեկնելը։ Ըստ կարողության դիշեր ցերեկ գործելը այդ միսիներին դարմանելու եւ ցեփական հաց ուտելու համար։ Որիսների վրա բերչը լինելը եւ այլոց зерքին չնայելը ամեն դեղ դրանք առաստված բարձրացնելն ու ամեն ժամանակ զերփոցանք ապրել չտացնելը։ Իսկ ռունգերի մասին վերևում ասվածներին պետք է ավելացնել նաեւ որ պետք է իմանալին իմանալիին նվիրել զգալ թափված յուղի հոտը եւ լինել քրիստոսի բուրմունքը աստուարջը որเปզի կարողանանք վստահութիան ապասել թափված յուղի կոանունը որովհետեւ ոչինչ չզգացողը ինչպես կճանաչի ինչպես նրա մասին կխոսի եւ եթե ամենևին անուշահոտություն չլինի ի՞նչ ճանաչի նաեւ ազգացությունը քանի որ իրենով եւ իր նմանով է իմացվում զարմանալիե Քո իմացությունն իմ մասին։ Արդ համառոտ խոսեցինք այն ամենի մասին, թե ինչից պետք է հրաժարվեն զգայրանները եւ այն ամենի մասին, թե ինչ պիտի ընտրեն։ Պաճաջի խուսել նաեւ հոգու 3 մասերի եւ 4 արագինությունների մասին 4 ախտերի դեմ։ Այսպես բանականի այն մեմեջ ամենաբարձրն է առայкинуցն ու խոհականությունն է քանի որ եթե ուսանելով չիմաստնանանք ինչպես ամբողջական կմնաբնութիամ կարգ որովհետեւ առանց գիտության եւ խորրտների առաջ կը անաստնականա երբեմն ցասումը երբեմն ցանկությունը որոնք դժվար են զսպվում սակայն անհնազանդ չեն բանականության Քանի որ բարձր կրտության բ կարող ենք ետ մղել եւ նահանջեցնել ախտերը, տիրական իշխանություն ունենալ ամբողջ մարմնի վրա եւ ծառայեցնել այն։ Քանի որ մոտեցող ցասմանը այն հرامայում է իշխել ցանկության վրա եւ ուշգնապես ճնշել այն, որเปզի իշխան չդառնա իրեն իշխողների վրա։ Ցասմնականի արագինությունը արիությունն է, իսկ ցանկականը զսպելն ու խեղդելը ողջախորություն խեղդել է ասվում ծիցտալով, որ մտքով առողջ մարդը չի բռնվում նրանով, իսկ նրանով ըմբռնված մարդու միտքը մեծ հիվանդությամբ է բարակված։